Ջեյմս Բոնդը հայտնի է իր գովազդային ինտեգրացիաներով՝ մեքենա, հյուրանոց, խմիչք եւ այլն։ Բայց ամենահետաքրքիր գովազդը, որը իրականացվել է Ջեյմս Բոնդում, դա Մեքսիկայի տոնախմբությունն է։ Ինչ են անում։ Ուրեմն Մեքսիկայում կա մի հատ տոն, որը կոչվում է մահացածների տոն։ Մի խոսքով, ինքը շատ լուռ, հանգիստ միջոցառում։ Մեքսիկայի կառավարությունը որոշում է, որ այդ միջոցառումը պետք է իրանք փոխեն, սարքեն ավելի ժամանակակից, որպեսզի կարողանան ներգրավել զբոսաշրջիկներ։ Ջեյմս Բոնդը, երբ որ հայտնվում է Մեքսիկայում, այնտեղ տեսնում ենք պառադ, ոնց որ իրականացվում է օրինակ Ռիո դե Ժանեյրոն։ Մարդիկ կմախքներով, տարբեր տենց մահվան տարբեր ատրիբուտներով փողոցներով շրջում են։ Այդ տեսարանը տարածվում է ամբողջ աշխարհում, մարդիկ մտածում են, որ իրականում Մեքսիկայում կա նմանատիպ մեծ տենց քայլերթ, որտեղ որ բոլորը դուրս են գալիս, շատ վառ նշում են մահացածների տոնը։ Մեքսիկայի կառավարությունը այս գովազդային ինտեգրացիա կարողացավ ներգրավել բազմաթիվ զբոսաշրջիկներ։ Հետևեք Image-ին, ես խոսում եմ գովազդից ու մարքեթինգից ու պատմում եմ պատմություններ ներսից։